Ես կարծում եմ նոր անձեր կարող են ծնվել, որոնք կլինեն նոր քաղաքական շերտի մի մաս, որովհետև ի վերջո գիտեք ինչ, մեր լիդերները, որոնք մասնակցել են այս ընտրություններին, 10 եւ ավել տարվա փորձառությամբ լիդերներ են, ինչը շատ լավ է։ Բայց կա նաև այլ փորձ, օրինակ Ֆրանսիայի փորձը, որտեղ Մարի Լը Պենը լինելով շատ հին եւ կայացած քաղաքական գործիչ, շարունակում է զբաղվել քաղաքականությամբ, բայց կուսակցության առաջնորդությունը զիջել է Ժորդան Բարդելային, ով բավականին լավ իր խնդիրը կատարում է։ Մեր իրականության մեջ մեր լիդերները, եւ Սամվել Կարապետյանը, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Նիկոլ Փաշինյանը, եւ մնացած բոլորը, իրենք համարում են, որ եթե անձամբ իրենք այդ պաշտոնը չզբաղեցնեն, աշխարհը փուլ է գալու։ Եւ դրա համար բնական քաղաքական սերնդափոխություն տեղի չի ունենում։ Վրաստանում այդ խնդիրը ինչու չկա, որովհետև Իվանիշվիլին չի կարծել, որ անձամբ ինքը պետք է այդ 10 քանի տարի լինի վարչապետ։ Վարչապետները փոխվել են, քաղաքական պատասխանատուն եղել է ինքը։ Մենք մտածում ենք, չէ, ամեն ինչը մեզ, մեր թիմերով, ոչ մի կաթիլ ուրիշին։ Շատ լավ, փորձեք, ստացվի, կստացվի։